Սիրելի հայրենակիցներ, այսօրվա ներկայացնելիք նյութը ինձ թվում է, որ բավական հետարքիր պիտի լինի, ինչու, որովհետև այն վերաբերում է այն գծագրերին, նախագծերին, որոնք որ տարբեր շենքեր կառուցելիս նախապես ստեղծվել են։ Օրինակ, մեզ բոլորիս մշտապես հետարքրել է, թե մեր ճարտարապետական հուշարձանները, որոնցով որ թե մենք, թե օտարները ուղղակի հիանում ենք, ինչպես են կառուցել, միթե կառուցելուց առաջ նախագծեր չեն արվել, կամ եթե արվել են, դրանք թղթի վրա են գծվել, թե միջնադարում գուցե մագաղաթի վրա, թե քարի վրա են խազանկարվել, համենայն դեպս չի հասել, որևէ տարբերակով նախագիծ, գծագիր չի հասել մեզ, և սա մի տեսակ հանելուկի դաշտից է, և իսկապես մինչև հիմա հայագիտությանը կարող եմ ասեմ, որ հայտնի չէ միջնադարյան որևէ, օրինակ ասենք եկեղեցու, կամ թե իշխանական տան, կամ կամրջի, որևէ ճարտարապետական կառույցի, ուրեմն կառուցմանը վերաբերող նախագիծ, մինչև հիմա գոնե ուրեմն մեկ նմուշ մեզ հայտնի չէ։ Եվ իսկապես սա լուրջ խնդիր է, այսինքն լավ այդ սանտիմետրի ճշգրտությամբ հսկայական այդ նախագծերը, հանգույցները, լուծումները ճարտարապետական տարբեր, որ ուղղակի զարմանք է հարուցում, ինչպես են կառուցել, միթե իսկապես առանց գծագրերի։ Տարիների ընթացքում ոչ հատուկ այս նյութով անկեղծ ասած հատուկ չեմ զբաղվել, բայց եթե միտեղ որևէ արխիվում, Մատենադարանում, Վրաստանի ազգային արխիվում, եթե որևէ տեղ մի չափագրություն է եղել, աշխատել եմ դրանք կամաց-կամաց հավաքել, և երբ որ վերջերս աչքի էի անցկացնում այդ գծագրական նյութը, իսկապես շատ հետարքիր էր նրանով, որ մեզ հասած նախագծերը տարբեր շինությունների կառուցման կամ նորոգության արդիվ պատրաստված նախագծերը փաստորեն առատորեն, բավականաչափ առատորեն ի հայտ են գալիս, այսինքն պահպանվել են և մեզ են հասել 19-րդ դարից։ Սա արդեն կապված էր ռուսական տիրապետության հետ, որ ամեն բան կանոնակարգված էր պետական մակարդակով, Ռուսաստանում սա ավելի վաղ շրջանից գուցե արդեն մի մշակույթ էր, այսինքն ամեն բան շատ հստակ, օրինաչափ, և հասկանալի է, որ արևելյան Հայաստանն էլ Ռուսաստանի կազմի մեջ մտնելուց հետո նույն օրենքներով, որևէ շենք կառուցելուց առաջ դիմումներ, դիմումին կից անպայման նախագիծ և այլ, և այս ձևով ուրեմն այդ նախագծերը արդեն արվել են և մեզ են հասել, բայց ավելի վաղ, մինչև ռուսական տիրապետության հաստատում օրինակ, թե պարսկական տիրապետության ներքո գտնվող Հայաստանի մասում և կամ Օսմանյան տիրապետության ներքո գտնվող Արևմտյան Հայաստանի հատվածում, նույնպես կառուցվել են բազմաթիվ շենքեր և տեղի մի դեպքում խաների, մյուս դեպքում փաշաների թույլտվությամբ, երբեմն մինչև սուլթանի ասենք կամ շահի թույլտվությամբ, ուրեմն նույնպես կառուցվել են տարբեր շենքեր, որոնց թույլտվությունը ստանալու համար դիմումներ են գրվել, միթե նախկինում այդ դիմումներին նախագծեր չեն կծվել։ Սա հետարքիր մի ուղղակի հարց էր ինձ համար անձնապես, որ պիտի ասեմ, որքան էլ որ հետարքրված եմ եղել այս նյութով, մինչև հիմա 19-րդ դարից ավելի վաղ, ասենք օրինակ տվյալ դեպքում 18-րդ դարի, միայն մեկ գծագիր է հանդիպել ինձ, որը շատ կարևոր է, և այս գծագրի անշուշտ մեկ միավորը մի քիչ դժվար է, որ մարդ իրավունք ունենա ընդհանրացնի և ասի, որ այս սրանման են եղել մնացածը, որովհետև իսկապես մեկ միավորը շատ քիչ է ընդհանրացնելու համար, բայց գոնե մոտավոր պատկերացում կազմելու համար բավարար է, և ահա այս մեկ միավորը, որ վերաբերում է 1780-ական թվականներին,
տպխիսի առաջնորդանիստ եկեղեցու, որ հայտնի էր վանքի եկեղեցի կամ հարանց վանք, այս եկեղեցու նորոգության առիթով է կազմվել Վրաստանի անկախ թագավորության ժամանակաշրջանն էր, Հերակլ թագավորի օրոք, եւ ահա այս տարիներին փաստորեն կազմվել է մի գծագիր, կարող եմ ասեմ այսպես, որը որ բարեբախտաբար պահպանվել է, մեզ է հասել, պահպանվում է Մատենադարանում, եւ ահա սրա շնորհիվ մոտավորապես գոնե պատկերացում ենք կազմում, թե հին նախագծերը ինչպես են կատարվել եւ այդ նախագծերում ինչ էր նշվում, ինչն էր կարևորվում, ինչ էր արտացոլված առհասարակ։ Ավասիկ այդ գծագիրը, որ իրենց ներկայացնում է եկեղեցու պարզ ուրվանկար, ինքը վանքի եկեղեցին գիտեք, որ երեք եռագմբեթ միմյանց կից, ուրեմն եկեղեցիներ էին, որ միասին ձևավորել էին այդ ընդհանուր մեկ եկեղեցին։ Նրանցից ամեն մեկը ունեցել է իր առանձին անունը, խորան, եւ ճիշտ արտաքուստ գուցե մեկ եկեղեցի է թվում, բայց իրականում եռախորան, ամեն խորանը մեկ սուրբի անունով օծված մի հետարքիր կառույց էր։ Ցավոք սա 1930-ականների վերջերին հիմնահատակ քանդեցին եւ ոչ մենակ եկեղեցին, այլև իր շրջապատի գերեզմանատունը, եկեղեցական թանգարանի շենքը, շքեղ մի դարպաս կար կամարակապ, դա այս համալիր գոյություն չունի։ Բացի իր զանգակատուն, հիմա զանգակատունն է, որ առանձին պահպանվում է։ Ինչևէ, վանքի եկեղեցու 1780-ականներին կատարված, որ կարող ենք այս նյութը կոչել գծագիր կամ նախագիծ, շատ ժլատ տեղեկություններ են ուրեմն արձանագրված, մասնավորապես կենտրոնական եկեղեցու ուրեմն ուրվանկարի ներքո արձանագրված է վանքի հին Սուրբ Աստվածածին եկեղեցին ունի երկայնություն ԺԲ գազ, ԺԲ այսինքն 12, գազը չափի միավոր է, ինչպես ասենք արշինը, վերշոկը, սաժենը, ցարական տիրապետության շրջանում սրանք էին շրջանառվում, ուրեմն ավելի վաղ չափի կարևոր միավորներից էր գազը, եւ ուրեմն 12 գազ երկայնություն, լայնքն թ գազ, այսինքն 9 գազ, եւ ի վերջո ԺԸ գազ երկայնություն, ԺԲ գազ լայնքը։ Այսպիսի տեղեկություններ կան Սուրբ Աստվածածին եկեղեցու համար։ Նրան հարավից կից եկեղեցու համար նույն գծագրի վրա նշված է ահյակն Սուրբ Լուսավորչու եկեղեցին ունի ձիքսն ԺԲ գազ։ Ձիքսն բառը այսինքն երկարություն իմաստով է այս դեպքում օգտագործված։ Նորից ուրեմն 12 գազ փաստորեն երկարությունն է, լայնքն դ գազ, այսինքն 4 գազ, դ գազ ու կես, 4 ու կես ուրեմն գազ լայնությունը։ Եվ վերջապես նույն վանքի հյուսիսային Պողոս Պետրոս անունը կրող եկեղեցու համար նույն գծագրի այդ հատվածում ուրեմն նշված է հետևյալը. Աչեն Պողոսի եւ Պետրոսի եկեղեցին, ձիքսն ԺԲ գազ, լայնքն դ գազ ու կես։ Ահա այսպիսի տեղեկություններ էին փաստորեն նշվում ամենասահմանափակ, այստեղ ոչ մի մանրամասնություն չենք տեսնում, ընդամենը լայնություն, երկարություն, իր ժամանակի գործածական ուրեմն ընդունված չափի միավորով, ուրեմն գազով։ Սրանով հանդերձ սա մեզ որոշ հնարավորություն է ընձեռում, որ 18-րդ դարի եւ ավելի վաղ թերևս, նաեւ ավելի վաղ ժամանակների համանման, որ երևի ուղղակի մեզ չեն հասել, սա ցույց է տալիս, որ այնուամենայնիվ նախագծեր արվել են կամ գծագրական ինչ որ մի նյութեր ստեղծվել են եկեղեցիներ կառուցելուց եւ ոչ միայն եկեղեցիներ, ուրեմն հին շենքերը կառուցելուց առաջ։ Բայց ամենասահմանափակ տվյալները, այսինքն վարպետների համար, ճարտարապետների համար բավարար է եղել
որպեսզի իրենց գործը տեսնեն, ընդհանեն ասվի, որ այսքան երկարությամբ, այսքան լայնությամբ կառույց պիտի լինի։ Եվ սա փաստորեն բավարար է համարվել մի հսկայական կառույցի մեծածախ նորոգություն սկսելու համար։ Անդրադառնալով 19-րդ դարի ընթացքում տարբեր տեսակ չափագրություններին, գծագրերին, նորից ուզում եմ անդրադառնալ, որ տարբեր շինությունների համար են միշտ գծագրեր ստեղծվել, 19-րդ դարում բավական առատ, և օրինակ տարբեր արխիվներում մինչև հիմա ինձ հանդիպել է, ասենք, դպրոցական շենքերի նախագծեր, սկսած Թիֆլիսի Ներսիսյան դպրոցի նախագիծը, Հյուսային Արցախից Փիփ կամ Զագլիկ գյուղի, գյուղում կառուցելիք դպրոցի նախագիծը, նույն տարածաշրջանից Չարդախլու հայաբնակ գյուղի, սրանք գյուղեր են, որ մինչև 88-ը հայաբնակ էին, բռնագաղթի ենթարկվեցին։ Օրինակ, մեր ազգային արխիվում կա մի դպրոցի նախագիծ, որ վերաբերում է Շամախու գավառին։ Ցավոք, գծագրի վրա չի նշված, որ գյուղի համար է դա եղել, բայց ես կարող եմ ասեմ, որ այդ նախագծի բոլոր հիմնական տվյալները կրկնող մի քանի դպրոցներ եմ տեսել, հենց Շամախու գավառում։ Օրինակ 1907-ին կառուցված Ազայշեն գյուղի, դա Իսմայիլի շրջանում է ներկայիս, մինչև 88-ը նորից հայաբնակ, Ազայշեն գյուղի, ուրեմն դպրոցը ճիշտ նմանում է այս նախագծին, որ մեր ազգային արխիվում ուրեմն պահվում է։ Նախագծերն արվել նաև խանութների, կրպակների համար 19-րդ դարում և մինչև 20-րդ դարի սկզբներ։ Օրինակ Գանձակ քաղաքում, ներկայիս Գյանջայում, 1920 թվականին արված նախագծեր կան կրպակների, դրանք եղել են Էջմիածնա պատկան, և այդ կրպակների հասույթը փաստորեն փոխանցված է եղել ըստ էության 5 կրպակների տեղում նոր կրպակներ են ցանկացել կառուցել, և ուրեմն այդ հասույթները տիրապետել է Մայրաթորը։ Նորից մեր ազգային արխիվում կա մի նախագիծ, որը կազմվել է, ստեղծվել է Շաքի քաղաքում, դա նույն Նուխի քաղաքն է, հայոց առաջնորդարանի շենք կառուցելու առիթով։ Իդեպ, Նուխու թեմի հայոց առաջնորդարանը դեռ երկար ժամանակ տեղը չէին կարողանում որոշել։ Հոգևորականների մի մասը առաջարկում էր առաջնորդարանը կառուցել մոտակա 5 կիլոմետր հեռավորությամբ հայ մահմեդական բնակչություն ունեցող Քիշ գյուղում, մյուսները ուղղակի առաջարկում էին պարզապես քաղաքում կառուցել։ Այս նախագիծը արվել է քաղաքում կառուցելու համար, փաստաթղթերից չեմ իմանում, կյանքի կոչվել է շինարարությունը թե ոչ, բայց շատ ուշագրավ, մի քանի հարկանի, ուրեմն բավական ընդարձակ մի կառույցի նախագիծ է իրենց ներկայացնում։ Դարձյալ մեր ազգային արխիվում պահվում է մի չափագրություն, որը ստեղծվել է Զաքաթալա քաղաքի Սուրբ Գևորգ եկեղեցու բակը բարեկարգելու կապակցությամբ։ Եվ ինչու՞մն էր խնդիրը, եկեղեցուց ոչ հեռու Մարիամյան հայոց դպրոցի շենքն էր, իսկ միջանկյալ տարածքում գերեզմանոց կար, որից 3 տապանաքարեր ավելի բարձր էին, քան բակի ընդհանուր մակարդակը։ Եվ վավերագրում նշված է, որ երեխեքը, որ դպրոցից դուրս են գալիս և բակում խաղ են անում, շատ հաճախ դիպչում են տապանաքարերին և վայր ընկնում։ Եվ ուրեմն առաջարկի մեջ նշում էին, որ գուցե իմաստ ունի այդ 3 տապանաքարերը կամ հարթեցնել և կամ տեղափոխել։ Ուրեմն այս կապակցությամբ ահավասիկ Զաքաթալայի Սուրբ Գևորգ եկեղեցու մերձակա տարածքի չափագրությունն է արվել 19-րդ դարի վերջերին։ Շատ հետարքիր ու կարևոր չափագրություն է մեզ հասել, նորից հիշատակածս, խոսքի սկզբում հիշատակածս, Վանքի տպխիսի առաջնորդանիստ եկեղեցու բակի վերաբերյալ։ Սա ինչով է կարևոր, որ բարեբախտաբար այս հատակագծում, որ ընդհանուր գծերով է եկեղեցին ցույց տրված, մանրամասն չափագրություն չի ներկայացնում իրենից, բայց բակի տարածքում
նշված են մի շարք տապանաքարեր և դրանք համարակալված են։ Շնորհիվ այդ համարակալման մենք իմանում ենք, որ օրինակ գեներալ Արշակ Տեր-Ղուկասովի, գեներալ Շելկովնիկովի, գեներալ Լազարևի, ուրեմն եպիսկոպոսներ Գաբրիել Այվազյանի, Սարգիս Ջալալյանցի տապանաքարերը վանքի որ հատվածում էին գտնվում, միմյանց նկատմամբ ինչ դիրքով։ Հեսա կարևոր է այնքանով, որ ինչպես ասացի 1930-ականներին հիմնահատակ ավերել են, այս գերեզմանները գոյություն չունեն, և բայց այդ գծագրի շնորհիվ նորից բավական տեղեկություններ ենք իմանում։ 19-րդ դարի վերջերին արդեն ոչ միայն գծագրեր ստեղծվում էին շենք կառուցելու առիթով կամ նորոգելու առիթով, այլև պարզապես կարևոր ճարտարապետական հուշարձանները չափագրվում էին։ Դրանցից է օրինակ Թադեոս Առաքյալի «Մակու գավառում» է գտնվում, Թաթոս Հակոբյանի, ճարտարապետ Թաթոս Հակոբյանի ձեռքով 1899 թվականին կատարված վանքի մի ճակատի չափագրությունը։ Համանման մի չափագրություն էլ հեղինակել է ճարտարապետ Սիմոն Տեր Հակոբյանցը Գանձասարի վանքի կապակցությամբ։ Չափագրություններ ունենք նորից 19-րդ դարի վերջերին վերաբերող Տաթևի Սուրբ Առաքելոց և Սուրբ Գրիգոր Լուսավորիչ եկեղեցիների հատակագծերը, նորից իր ժամանակին դրանք չափագրվել են։ Բազմաթիվ նախագծերից ուզում եմ մի քանիսը հիշատակեմ, օրինակ Կուշչի Արմավիր գյուղի այդպես էլ չկառուցված եկեղեցու նախագիծը։ Կուշչի Արմավիր գյուղը գտնվում էր Խանլարի շրջանում և մինչև 89 թվականի նոյեմբեր ամսվա սկիզբը հայաբնակ էր։ Հետարքիր նախագիծ է իրենից ներկայացնում Բորչալու գավառի, ներկայիս Մարնեուլի շրջանի մեծ շուլավեր, 1925-ից Շահումյան է կոչվում, այս ավանի երկու թաղամասերից մեկի եկեղեցին։ Դա Սուրբ Մեսրոպ եկեղեցու նախագիծն էր, որը նույնպես պահվում է մեր ազգային արխիվում և շատ հետարքիր նախագիծ է, ասեմ, որ այս հորինվածքով եկեղեցի ամբողջ, չգիտեմ, գուցե գոնե պատմական Հայաստանի տարածքում ասեմ և մերձակա գաղթավայրերում միայն երկուսն են եղել։ Ես կարծում եմ, որ նախագծողը աչքի տակ ունեցել է Տփխիսի Մուղնու Սուրբ Գևորգի հատակագիծը, որտեղ շատ նման է և գրեթե կրկնում է Մուղնու Սուրբ Գևորգին։ Կրծանիսի ծիրանավոր եկեղեցու բակի, ուրեմն ազատ տարածքում նախագծվել է օրինակ ուխտավորների համար սենյակներ կառուցելու շենքերը, ուրեմն գծագրերը կան, այդպիսի շենքեր են նախագծվել։ Համանման շենքեր են նախագծվել նաև Կրծանիսից ոչ հեռու, սրանք Թիֆլիսի մերձակա բնակավայրերն են, Թելետ գյուղի մոտ, Թելետի վանքի բակում կառուցելու համար։ Ահա այս նախագծերը նորից պահվում են Հայաստանի ազգային արխիվում, ինչպես և նույն արխիվում է պահվում Մծխեթի Սուրբ Աստվածածին եկեղեցու տեղում նոր գմբեթավոր եկեղեցի կառուցելու նախագիծը։ Ունենք նախագծեր Ախլցխայի Սուրբ Նշան եկեղեցու 1861 թվականից, և հետարքիր այստեղ նա է, որ նշված է նախագծում, որ եկեղեցին ցանկանում էին կառուցել Սուրբ Նշան կոչվող բլուրի վրա, և ուրեմն նշանակում է, որ ներկայիս Սուրբ Նշան եկեղեցին կառուցվել է ըստ երևույթի նույն անունը կրող, բայց արդեն անհետացած, բայց հին անհետացած եկեղեցու շնորհիվ բլուրը այդ անունը պահած, ուրեմն վայրում։ Այս նախագիծը իրենից ներկայացնում է ոչ միայն հատակագիծ, այլև ճակատ, կտրվածք, բավական հարուստ գծագրական նյութ է պարունակում։ Մեզ են հասել հայ կաթողիկե եկեղեցիներից, օրինակ Ախալցխայի մոտ Սուֆլիս գյուղի եկեղեցու նախագիծը,
1895 թվականին արված, ախր քաղաքի մոտ մերձակա Կարտիկամ գյուղի եկեղեցու նախագիծը 1899-ին կատարված։ Պահպանվել է նաև Ախալքալա քաղաքի Սուրբ Խաչ եկեղեցու նախագիծը։ Հեռավոր Կախեթի արևելյան Վրաստանն է սա, Շիլդա կոչվող վրացախոս հայ բնակչություն ունեցող գյուղի հայ առաքելական եկեղեցու նախագիծը, կատարված 1896 թվականին։ Դրանից առաջ էլ Շիլդայում եկեղեցի եղել է, պարզապես նոր եկեղեցու նախագիծն էր դա։ Գաղթավայրերի մեր կառույցներին է վերաբերում, Վաղա գյուղի, սա Քարտլիում է, և զուտ հայաբնակ գյուղեր անշուշտ վրացախոս միջավայրին տուրք տալով, 1912 թվականին կատարված նախագիծ է։ Շատ հետարքիր նախագիծ է տպխիսում դեպի կուսանած Սուրբ Ստեփանոս և այնուհետև այդտեղից ավելի դեպի վեր, դեպի Բեթխեհեմի եկեղեցին տանող աստիճանների նախագիծը։ Երևի ոչ թե մի քան տասնյակ, գուցե 100 և ավելի աստիճաններ են քարե, որ միջև որ ըստ նախագծի էլ կառուցվել են, և ահա այդ նախագիծը 1851 թվականից պահվում է Վրաստանի ազգային արխիվում։ Վրաստանի ազգային արխիվից մեզ է հասել նաև տպխիսի Քամոյան Սուրբ Գևորգ եկեղեցու նախագիծը, պատրաստված 1898 թվականին։ Աբաս Թումանի, սա Ախալցխայից շատ հեռու չէ, հայ առաքելական եկեղեցու նախագիծը, որ ամբողջությամբ կառուցվել է, սակայն ներկայումս այդ եկեղեցին մեզ է հասել նախագծի համեմատ որոշ պակասություններով, խնդիրը նա է, որ զանգակատունը խորհրդային տարիներին քանդել են։ Սա էր, որ ուզում էի ներկայացնել, ըստ իս կարևոր է, որ մենք իրազեկ լինենք, թե գծագրեր, չափագրություններ մեզանում ժամանակի ընթացքում կառուցված շենքերի համար երբևէ արվել էին կամ ոչ, ինչպես տեսանք, դրանք արվել են, բայց մեզ հասած պահպանված հնագույնները 18-րդ դարից ավելի հին ժամանակներին չեն վերաբերում։ Շնորհակալ եմ, ինչ-որ հանդիպում։